Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Ինչպես ասացի, սիրելի քույրեր և եղբայրներ, պետք է Սաղմոս 40-ը կարդանք այսօր միասին և մի քանի նյութի հետ կապված տեսնենք միասին ինչի մասին է խոսքը։ Ամեն Սաղմոս 40-ը Փառք օրը որդուն Սուրբ Հոգուն, ամեն։ Համբերությամբ սպասեցի տիրոջը և խոնարհվեց դեպի ինձ ու լսեց իմ աղաղակը։ Նաև հանեց ինձ ահռելի գուպից, տղմալի կավից, ոտքերս վեմի վրա կանգնեցրեց ու քայլերս հաստատեց։ Եվ բերանս մի նոր երգ դրեց, մեր Աստծո փառաբանությունը։ Շատերը տեսնելու ու վախենալու են ու տիրոջն են վստահելու։ Երանի այն մարդուն, որ հույսը դնում է տիրոջ վրա ու չի նայում հպարտներին ու սրտի ետևից գնացողներին։ Շատ են քո գործերը, ով իմ Տեր Աստված, հրաշալիքներդ ու մեզ համար ունեցած խորհուրդներդ ով կարող է հերթականությամբ թվել քո առջև։ Եթե ես պատմեի ու խոսեի դրանց մասին, դրանք ավելի են, քան կարելի է համրել։ Զոհ ու ունձա դու չցանկացար, իմ ականջները բացեցիր, ողջակես ու մեղքի պատարակ դու չցանկացար։ Այն ժամանակ ասացի, ահա գալիս եմ ես, գրքի հատորում գրված է իմ մասին։ Քո կամքը կատարել իմ բերկրանքն է, ով իմ Աստված, այո, քո օրենքը իմ սրտում է։ Արդարություն քարոզեցի մեծ հավաքում, ահա շուրթերս չզսպեցի, ով Տեր, դու գիտես։ Սրտիս մեջ չթաքցրեցի քո արդարությունը, հրճակեցի քո հավատարմությունն ու փրկությունը։ Քո ողորմությունն ու ճշմարտությունը մեջ ժողովից չծածկեցի։ Քո գտությունը մի հեռացու ինձանից, ով Տեր, քո ողորմությունն ու ճշմարտությունը շարունակ թող պահպանեն ինձ, քանի որ անթիվ չարիքներ պաշարեցին ինձ, անօրենություններս ինձ վրա հասան, այնպես որ վեր չեմ կարողանում նայել, գլխիս մազերից շատ են, ուստի սիրտս լքեց ինձ, ինձ ազատել կամեցիր Տեր, ինձ օգնության շտապիր Տեր, թող ամաչեն ու միասին խայտառակվեն իմ անձը հետապնդողները, այն կորստյան մատնելու համար, ետ մղվեն ու ամոթ հար լինեն ինձ չարություն կամեցողները, թող պապանձվեն իրենց ամոթի համար, նրանք, որ ինձ վահ-վահ էին ասում, բոլոր նրանք, որ քեզ են փնտրում, թող քեզանով ցնցան ու ուրախանան, քո փրկությունը սիրողները շարունակ թող ասեն, Տերը թող մեծարվի, իսկ ես աղքատ ու կարիքավոր եմ, սակայն Տերը մտածում է իմ մասին, իմ օգնությունն ու ազատագրիչը դու ես, մի ուշանա, ով իմ Աստված։ Դավթի Սաղմոսը։ Այս Սաղմոսի մեջ խոսում է այն հիմնական, այսօրվա եկեղեցու հիմնական խոսակցություններից, որ եղել է առաջի օրերից մինչև այսօր և երևի մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը այդ խոսակցությունը կգնա, շնորհի և օրենքի մասին, շնորհի և օրենքի փոխհարաբերությունների մասին, և այսօր կփորձենք նոր կտակարանի Պողոս առաքյալի և Ավետարանից ինչ-որ հատվածներ կարդալով այս քողը բարձրացնենք, այն քողը, որ ինչպես ասում է Պողոս առաքյալը, հին ուխտի վրա գցած է և Քրիստոսով է քողը վերանում։ Եթե մենք առանց Քրիստոսի Ավետարանի լույսի կարդանք հին ուխտը, շատ սխալ տեղեր կարող է հասնենք։ Դրա համար միշտ Քրիստոսի լույսով պետք է հին ուխտը կարդանք, որպեսզի ճիշտ ընկալենք, և այն Սուրբ Հոգին, որ Դավիթ թագավորի սրտի մեջ դրեց այս երգը, այս աղոթքը, այս Սաղմոսը, նույն Սուրբ Հոգին Մատթեոս Ավետարանիչի առաքյալի միջոցով, Պողոս առաքյալի միջոցով, մնացած բոլոր Սուրբ Հայրերի միջոցով մեկնում է իրասուրբ խոսքը, որից մենք այսօր պետք է օգտվենք, այսինքն օգտվենք առաքելական եկեղեցու դավանությունից, առաքելական եկեղեցու հայրերի մեկնաբանությունից, և խնդրում եմ, որպեսզի աղոթքով այս մեկնությունը յուրացնենք։ Այսօրվա
այս 40-րդ ծաղմոսի մեջ մի տող կա, որը կուզենայի որպես վերնագիր լիներ մեր քարոզի համար։ Սա 48-ն է, 8-ի երկրորդ հատվածը, ասում է, քո օրենքը իմ սրտում է։ Ուրեմն այս վերնագիրը հիշենք, քո օրենքը իմ սրտում է, որովհետև սրա մասին պետք է խոսենք։ Ահա Սաղմոս 40-ը կարդացինք, դուք տանն էլ կկարդաք, բայց ես ուզում եմ մի քանի տներ, մասնավորապես 6-ից 9 տները կարդանք, որովհետև սրա մասին պիտի խոսանք։ Նա վերևից կարդանք շատ արագ, շատ վազելով այսպես կանցնենք, բայց այդ մասին մի քիչ ավելի ուրեմն երկար կխոսենք։ Համբերությամբ սպասեցի տիրոջը, խոնարհվեց դեպի ինձ, լսեց իմ աղաղակը։ Այսինքն շատ հաճախ մենք աղոթում ենք եւ կարծես պատասխան չկա։ Եվ այստեղ Դավիթը, Սուրբ Դավիթը Սուրբ Հոգով լցված գրում է սրա մասին, որ ինքը համբերությամբ սպասել է տիրոջը եւ այդ համբերությունը պտուղ է տվել, խոնարհվեց դեպի ինձ ու լսեց իմ աղաղակը։ Աղաղակը, այսինքն ծանր, նեղության մեջ էր մարդը։ Նաև հանեց ինձ առելի գուբից, տղմալի կավից, ոտքերս վեմի վրա կանգնացրեց ու քայլերս հաստատեց։ Ամեն դժվարությունների, ամեն նեղությունների ես գուբերից, տիղմից մեզ կարող է Տերը հանել, եթե մենք համաձայն ենք, որ մեր ոտքերը Քրիստոս Հիսուս վեմի վրա հաստատվի։ Ահա այսպես և այդ ճանապարհի վրա, ասում է, քայլերս հաստատեց։ Եթե մենք պատրաստ ենք Քրիստոսի որպես աշակերտ ապրել, Տերը մեզ կհանի ամեն տեսակի նեղությունից։ Երանի այն մարդուն, որ հույսը դնում է տիրոջ վրա ու չի նայում հպարտներին և ստի ետևից գնացողներին։ Երանի մեզ, եթե մենք մեր հույսը տիրոջ վրա դնենք և չնայենք մեր շրջապատում եղող վատ մարդկանց, չար մարդկանց հաջողություններին։ Երանի այն մարդուն, որ հույսը դնում է տիրոջ վրա։ Հիմա 6-7 8-ը կարդանք և 9-ը։ Զոհ և ունցա դու չցանկացար, իմ ականջները բացեցիր, ողջակես ու մեղքի պատառակ դու չպահանջեցիր։ Ես ինչ ես ասում, այս սիրելի Դավիթ, Աստված էր հրամայել զոհ, ընծա, պատարակ։ Ոնց է, որ Դավիթ ասում է, դու չցանկացար, զոհ, ընծա և պատարակ։ Մտածենք սրա մասին։ Զոհ ու ընծա դու չցանկացար, իմ ականջները բացեցիր, ողջակես ու մեղքի պատարակ դու չպահանջեցիր։ Այն ժամանակ ասացի, ահա գալիս եմ ես, գրքի հատորում գրված է իմ մասին։ Ո՞վ ասում, գրքի մեջ գրված է իմ մասին, ահա գալիս եմ ես։ Քրիստոս Հիսուսը։ Զոհ և ընծա, այն հին ուխտի զոհերը, ընծաները անիմաստ էին, եթե իրանք չէին սպասելու այս գրքի մեջ գրված Հիսուս Քրիստոսին։ Ահա ինչի մասին է խոսում Դավիթը, մարգարեանում է իսկական զոհի, ճշմարիտ պատարակի մասին, որ ամեն կիրակի այդ պատարակը մեր եկեղեցիների խորաններում, մեր եկեղեցին բաշխում է իր ժողովրդին։ Խաչի վրա կատարված զոհի մասին է խոսքը։ Եվ այս բոլոր զոհերը հին ուխտում ուղղակի մատնանշում էին իրական զոհը, սրանք բոլորը ուրեմն սիմվոլներ էին գալիք ճշմարիտ զոհի նախանշանները, նախատիպերը, ոչ թե իսկական զոհերը, որտեվ այդ զոհերը չէին կարողանա մարդուն ազատագրել իր ուրեմն մեղքերից։ Զոհ ունց ու չցանկացար, սա նաև մեկ ուրիշ նշանակություն ունի։ Այն բաները, մենք շատ ենք խոսել սրա մասին, այն բաները, որ Տեր Աստվածը ասում է մարդուն օգուտ, որպեսզի օգուտ լինի, մարդը այնպես է շուրթ տալիս, որ իրան վնաս է բերում։ Այսինքն այդ զոհերը, պատարակները, որ Աստված հրամայել էր որ անեն, պետք է օգնեին մարդուն մեղքերից հրաժարվելու, այդ ամեն մեղքի համար զոհ անելու և այդ արյան միջոցով Աստծո ներումը, Աստծո քաղությունը ստանալու, որից հետո շարունակելու կյանքը առանց այդ մեղքի։ Բայց մարդիկ հակառակն էին անում, մտքում իրանց ասում էին, լավ, ես մեղքը կգործեմ, ես մեղքի համար երկու ոչխար է պահանջում, երկու ոչխար կանեմ, աղքատն ասում է, աղավնի է պահանջում, ես էլ աղքատ եմ, ոչխար չունեմ, լավ, աղավնի։ Այսինքն մարդը նախորդ մտածում էր մեղք գործի,
մեկը զոհը կա դրա, հետո զոհը կանի, եւ այսքան այն բանը, որ զոհերը տրված էր, որ մարդիկ հասկանային, որ իրանց մեղքերը մահվան են տանում եւ անասունն է իրանց փոխարեն զոհվում, որից հետո պետք է իհարկե կամաց-կամաց դերը բացատրել, որ իսկական զոհը պիտի գա, մարդիկ շուռ էին տվել եւ իրանց այսպես մեղք գործելու բան էին, մեխանիզմ էին ստեղծել, մեղք գործելու եւ մեղքի համար պատասխանատու չլինելու։ Այսօր իսլամն է այդպես, գիտեք, եթե իսլամ ընկերներ ունեք, խոսեք իրանց հետ, իրանց մտքի մեջ այս օրենք տա, իրանք ասում են ցանկացած մեղք իր զոհը ունի, իր բանն ունի, իր քաղությունն ունի, օրենքով էլի։ Ես բանը երբ որ անում եմ, ես բանը կանեմ, ես մի զոհը կանեմ, ես մի աղոտ կանեմ, այսինքն շծոմը կպահեմ եւ այսինքն ոչ թե մարդը մտածում մեղք չգործել, մտածում որ մեղքի պատճառով ինչ հատուցում պիտի տա, եւ սա մի տեսակ տանում է ոչ թե Աստծո կողմից արդարության մարդուն, այլ տանում է ինքնարդարացման, այսինքն մարդը ինքն իր զոհերով, իր ուրեմն իր օրենքը, այսպես Աստծո օրենքը իր ձևով պահելով ինքնարդարացման է տանում։ Հիշեք Փարիսեցու աղոթքը, ճիշտ էս էր, ես ասում այս եմ անում, են եմ անում, մի բան է լավ էլ, որ Աստված ասել էր, եւ փառք էր տալիս Աստծո, սա ինքնարդարացման ուղին է, Աստված չի հաճենում այսպեսի ուղի, Աստված ուզում է, որ ինքը մեզ արդարացնի, Աստված ուզում է իր որդու Քրիստոս Հիսուսի արյան միջոցով, իր կատարած գործի միջոցով հավատացյալ արդարանա, ինքնարդարացումը Աստծո համար ոչինչ է, եւ մենք չենք կարող ինքներս մեզ արդարացնել, ոչ մեկ չի կարող ինքներս մեզ արդարացնել։ Նոր երկ դրեց, սա երրորդ տունն ասում է, Բերանիս մեջ մի նոր երկ դրեց մեր Աստծո փառաբանությունը։ Օգոստինոս հայրապետը ասում է, որ այս նոր երկը հենց սա է, նոր կտակարանի արդարացումն է, փրկությունն է, որի համար փառաբանությունն է տալիս եկեղեցին, որ ձրիաբար Աստված մեզ փրկեց, ոչ թե մեր գործերի համար, ոչ թե ինչ-որ օրենքը պահելու համար, այլ Աստված իր ողորմությունով, իր սիրով եկավ եւ մեզ ազատագրեց մեղքից եւ մեղքի հետևանքներից, չարիքից։ Երանի այն մարդուն, որ հույսը դնում է տիրոջ վրա, չորրորդը, տեսնում եք այս գաղափարը կամաց-կամաց հասցնում է սրան, զոհու ընծադու չցանկացար, իմ ականջները բացեցիր, այսինքն ես հասկացա, որ դու չես ուզում, որ ես մեղք գործեմ եւ զոհ ընծա մատուցեմ, այլ դու իմ ականջները բացեցիր, ես լսեցի քո խոսքը, լսեցի քո կամքը, որ Տեր Աստված, դու կամենում ես, որ ես մեղք չգործեմ, ոչ թե մեղք գործեմ ու զոհ մատուցեմ, հա՞։ Ուրեմն տեսեք, մի քանի այսպես տեսանկյունից կարող ենք նայել այս փոքրիկ հատվածին եւ հասկանանք, թե Քրիստոսի կատարած գործը, թե մեր ներսի ուրեմն բանը, վիճակը, իրավիճակը, թե Աստված ինչպես է աշխատում, Աստծո խոսքը ինչպես է աշխատում մեր սրտի հետ, եթե սխալ է աշխատում, մենք սխալ ենք լսում, ուրեմն սխալ ենք ընկալում, պետք է խնդրենք, որպեսզի Տերը մեր ականջները բացի եւ մենք հասկանանք, որ Աստված զոհ եւ ընծա չի ուզում։ Մեկ ուրիշտեղ կարծեմ, թե Եսայի մարգարեության մեջ ասում է, զզվել եմ ձեր զոհերից, սիրտս ատում այդ, ասում է, կշտացել եմ, որովհետև մեղք էին գործում, զոհ էին անում, մեղք էին գործում, զոհ էին անում, իսկ Աստված ուզում է, որ իր ժողովուրդը մեղք չգործի, ապա սուրբ լինի, չնայած տվել էր հնարավորություն այդ սրբության, այդ մեղքի վարձքը, էլի, ինչպես նաև հիմա Տեր Աստված ուզում է, որ մենք որպես քրիստոնյաներ մեղք չգործենք, սուրբ լինենք, չնայած եթե մեղք են գործում, Աստված տալիս է հնարավորություն, որպեսզի մեղական Քրիստոսի արյունը մեզ սրբում է ամեն մեղքից, բայց սա մենք հրեաների, ճիշտ հրեաների նման օրենք չդարձնենք, որ մեղք գործենք մեղականք, մեղք գործենք մեղականք, սա չի ցանկանում Աստված այսպիսի ուրեմն կյանք, Աստված ուզում է, որ մենք մաքուր մի կյանք ապրենք, աշխատենք, մեր սիրտը փոխվի, մեր ներսը փոխվի, Աստված չի ուզում, այսինքն ինքնարդարացում, Աստված շնոր է ուզում, Աստված ուզում է ինքը արդարացնի, Աստված չի ուզում, որ մենք այս օրենքը վերցնենք եւ օգտագործենք հպարտանալու, ամբարտավանալու, ապա Աստված խոնարհություն է ուզում, որպեսզի մեր խոնարհությունը տեսնելով ինքը իր իմացած ձևով մեզ արդարացնի։ Ահա այն ժամանակ ասացի, ահա գալիս եմ ես, գրքի հատորում գրված է իմ մասին, քո կամքը կատարելը իմ բերկրանքն է, ով Աստված, այո, քո օրենքը իմ սրտում է։ Ահա տեսնում եք, որ երբ որ մեր ներսը փոխվում է, այստեղ Դավիթը այս
հոգևոր վերազարթոնք ապրեց, տեսավ, որ այդ զոհերը, այդ բաները դա էական չի, դա արտաքին, ծիսական, ֆորմալ բանն է, տեսավ, որ Աստված ներքին բան է ուզում, այդ օրենք ուզում է մեր սրտի մեջ գրվի, ինչպես Երեմիա Մարգարյանն էլ ասում է, ժամանակ պետք է գա, որ այս օրենքները բան պիտի ջնջեմ և իրան սրտի մեջ գրեմ, Երեմիայի Մարգարեությունն է, գլուխը չեմ հիշում, բայց կարող եք գտնել, ժամանակներ գալու են, որ ասում է, իրան սրտի մեջ եմ գրելու իրանց օրենքները, ժամանակա գալու, որ մեկը մյուսին չի ասելու տիրոջը ճանաչիր, բոլորը ճանաչելու են, այսինքն այդ օրենքը Աստծո Սուրբ Հոգի միջոցով մենք բոլորս, եւ հիմա այդ ժամանակներն են, որ մենք բոլորս գիտենք, քրիստոնյաներս գիտենք Աստծո կամքը, գիտենք ինչն է բարի, ինչն է չար, մենք այդ օրենքը մեր սրտի մեջ պիտի պահենք։ Աստված չի ուզում արտաքին ձևական բաներ, որ մենք շատ ենք անում ցավոք սրտի, Աստված ուզում է մենք ներսին, ներքին քրիստոնյաներ լինենք, ասում են ներքին, դու ասում ես փարիսեցիները, դպիրները շատ լավ մաքրում եք այդ ամանի դրսերը բան, ասում են դուք ներսը մաքրեք և ամեն ինչ մաքուր կլինի, նույնը մենք ենք շատ հաճախ որպես քրիստոնյաներ այդ դիպն են գրավում, դրսից նայելով ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ կարգին է, բայց Աստված ուզում է, որ մենք մեզ ներսը մաքրենք և ահա ամեն բան մաքուր կլինի այդ ժամանակ, եթե Աստծո օրենքը իմ սրտում գրված լինի, ամեն բան դրսի օրենքներն էլ ամեն ինչ կպահվի։ Նույնիսկ ես ձեզ ասեմ ավելին, հրեաներն էլ այս բանը հասկանում էին, մի հրեական ավանդություն կա, հիմա ձեզ կպատմեմ, բայց զգուշացնում եմ իմ փորձից ելնելով, երբ որ ճամբարներ էինք անում, երիտասարդացներ էինք անում, ուզում էի երեխաները, երիտասարդները ավելի լավ ընկալեն բաները, այս նյութը, և այսպես երկրորդական բաներ էի պատմում իրանց, ավելի ընդգրկուն լինելու համար, ավելի հասկանալի լինելու, հետո մյուս անգամ, որ արցնում էին, չի շեցիք, այս երկրորդական բան էին ասում, գլխավորը մոռանում էին միշտ, հիմա ձեզ մի երկրորդական բան կպատմեմ, բայց դուք էսի իմացեք երկրորդականը, գլխավորը չմոռանանք, ուրեմն, հրեաները Տալմուդում մեկնելով Մովսեսի Սինալերան վրա ստացած օրենքը, ասում էին ինչպես Ադամը Եվան պատվիրան ունեին և իրանք անմահ էին, պատվիրանը խախտեցին և մահ ժառանգեցին, սկսեցին մեռնել, երբ որ Տեր Աստվածը Իսրայելին հանեց Եգիպտոսից, նոր ստեղծագործություն էր դա և նոր պատվիրան տվեց, 10 պատվիրանների մասնախոսքը, այս 10 պատվիրանը տվեց, պատվիրանները տվեց հրեաներին և հրեաները անմահ էին, ինչպես Ադամն ու Եվան, բայց Մովսեսը երբ որ իջավ, տեսավ մեղք են գործել, զոհ են բան են արել, ինչ էր, ոսկեհորդ են պատրաստել և այս մեղքի պատճառով Իսրայելը մահկանացու դառավ, ուրեմն սա հրեական ավանդությունն է, սա երկրորդական բանն է, բայց տեսեք ինչպես էին նայում, ուղղակի տեսեք ինչպես էին նայում հրեաները օրենքին և պատվիրանին, նույնիսկ իրենք հասկանում էին, որ կա գլխավոր օրենքներ և կա երկրորդական օրենքներ, հիշում եք, չէ, ասեց բան Հիսուսին Աստծին վարդապետ, ամենակարևոր պատվիրանը ո՞րն է, ասեց ամենակ, չասեց Հիսուսը, կարևոր չի, բոլորն էլ կարևոր են բան, չէ, կային, ասեց երկու կարևոր պատվիրան կա, սիրիր քո Տեր Աստծուն և սիրիր քո մերձավորին քո անձիդ պես, այս երկուսից է կախված ամբողջ օրենքը և պատվիրանը, այսինքն եթե այս երկուսը կատարեր Իսրայելը, ի՞նչ պատվիրաններ է սրանք, ներսի պատվիրաններ, սրտի պատվիրաններ, սերը մենակ մարդը գիտի և Աստված է տեսնում սերը Աստծո հանդեպ և երևում է մեր ձավորի հանդեպ, ահա այս չերևացող և երևացող սիրո մեջ ամփոփված է ամբողջ պատվիրանը, ամբողջ օրենքը, այսինքն հրեաները հասկանում են, որ գլխավոր պատվիրաններ կա, սրանք 10 պատվիրաններն են և կա երկրորդական օրենքները, որոնք առաջացան մեղքի պատճառով, անապատի մեջ տարբեր օրենքներ տվեց Տերը, տարբեր զոհեր, զոհաբերություններ, որոնք հրեաների մեղքերի պատճառով եղավ, և Աստված չի ցանկանում զոհ և ընծա, որովհետև Աստված չի ցանկանում, որ Աստծո ժողովուրդը մեղք գործի, մեղքի հետևանքով էլ զոհ լինի, եթե նրանք ոչ մի մեղք չգործեին, ոչ մի զոհ չէին անելու, Աստված ցանկանում է, որ Աստծո ժողովուրդը մաքուր լինի, և ես կարծում էի 12 առաքյալների վարդապետությունը գրի առնված, անցյալ անգամ էլ ասեցի, ՂՄՍ Հռոմեացու ռուսերեն Կլիմենտ Ռիմսկի, որը Պետրոս Առաքյալի աշակերտն է եղել, և ինքը գրի է առել առաքյալների օրենքները,
եկեղեցու հետ կապված եւ առաջի դարից այս օրենքները եկեղեցու մեջ կա եւ ամենակարևորը սա է որ ինչպես էին տեսնում առաքյալները Քրիստոսի աշակերտները այնտեղ գրած է ես Պետրոսս Պողոսս ձեզ ասում եմ այսպես արեք այնպես արեք մյուս առաքյալների անուններն էլ կա հետաքրքիր է իրանք էլ ասում էին որ ձեր համար որպես սրբեր որպես Աստծո ժողովուրդ տաս պատվիրանները բանա բավարարա դուք սուրբ կյանք ապրեք տաս պատվիրանները ձեզ համար օրենք է եւ պատվիրան մնացած բոլոր այդ տիսական օրենքները զոհերը բաները ձեզ համար չեն սրանք մեղավորների համար են դուք չպետք է մեղավոր լինեք դուք պետք է սուրբ լինեք եւ ես որ ամբողջ օրենքը ձեզ համար չի ձեզ համար այս տաս պատվիրանը հերիք է Երանի թե մենք առաքելական եկեղեցու զավակներս իրոք ոչ մի մեղ չգործեինք որ այս բոլոր օրենքը մեր համար չլիներ ապա միայն Աստծո պատվիրանները եւ իմիջանոց տեսեք պատվիրանը մի քիչ ուրիշ բան է օրենքը մի քիչ ուրիշ բան է պատվիրանը պատվեր է էլի այստեղ պատվիրում է դեր, այսինքն մեր ազատությունը պիտի համագործակցի, մեր ցանկությունը պիտի լինի Աստծո պատվիրանը, իսկ օրենքը, օրենքը, ցանկանաս չցանկանաս օրենքը, աշկի տեղ աշկ, ատամի տեղ ատամ, ինչ որ մեկի աշկը հանել եմ, ես չեմ ուզում իմ աշկը հանեմ, հանեմ, բայց օրենքը գալիս է եւ հանում է իմ աշկը։ Բայց պատվիրանը այսպես է, որ մարդը իր ազատ կամքով, իր սրտով պետք է այս պատվիրանը պահի, դրա համար էլ ասում է քո օրենքը իմ սրտում է Դավիթը քո կամքը տեսեք քո կամքը կատարելը իմ բերկրանքն է ով աստված այսինքն ես հաճույք եմ ստանում աստծո օրենքը պահելուց աստծո կամքը պահելը հաճույք է ոչ թե ծանր աշխատանք չարչարանք դժգոհություն բերկրանք հաճույք Քո կամքը կատարելը իմ բերկրանքն է, ով իմ Աստված, այո, քո օրենքը իմ սրտում է։ Արդարություն խարոզեցի մեծ հավաքում, ի՞նչ արդարություն, ահա այսպիսի արդարություն, Աստծո օրենքը իմ սրտում, Աստծո կողմից արդարացված, այս արդարությունն է խարոզում, սա է նոր երգը, որ երգում էր Դավիթը, Սուրբ Հոգով լցված Դավիթ թագավորը, արդարություն խարոզեցի մեծ հավաքում, ահա շուրթերը չզսպեցի, ովտեր, դու գիտես, սրտից մեզ չթաքցրեցի քո արդարությունը, ոչ թե իմ օրենքը պահելու եղող արդարությունը, հրճակեցի քո հավատարմությունն ու փրկությունը, քո ողորմությունն ու ճշմարտությունը մեծ զողովից չծածկեցի, քո գթությունը մի հեռացրու ինձանից, ովտեր, քո ողորմությունն ու ճշմարտությունը շարունակ թող պահպանեն ինձ, տեսեք նույն բանն է, որ ես իմ սրտի մեջ ես կամավորապես հասկանալով որ Աստծո օրենքը բարի է հասկանալով որ Աստծո պատվիրանը իմ համար շատ լավ է ես սիրեցի Աստծո կամքը ես բերկրանք ստացա Աստծո կամքը կատարելուց ես հիացա Աստծո ձրի փրկությունով եւ քարոզեցի այս փրկությունը քարոզեցի քո ողորմությունը քո հավատարմությունը քո ճշմարտությունը քո ճշմարտությունը հիմա ինչպես խոստացել ենք այս քողը որ որոշ հայրերի խոսքերով բացեցինք հիմա նորից նոր կտակարանի լույսով տեսնենք ինչի մասին է խոսքը այնքան շատ էր այս հատվածները բայց հասկանալով որ ժամանակը կարճ է մի քանի ուղակի դներ եմ ընտրել բայց դուք կգտնեք տունը այսպեսի լիքը տեղեր առաջի հատվածը որ պետք է կարդամ հռոմեացիներին գրված Պողոս Առաքյալի նամակից Հռոմեացիների թուղթ 7-րդ գլուխ 7-ից 8 հետո 14-ից 25-ը կկարդանք։ Հիմա ինչ ասենք, օրենքը մեղք է, խավլիցի, բայց ես մեղքը չէի ճանաչի, եթե ոչ օրենքի միջոցով, եւ ցանկությունը չէի ճանաչի, եթե օրենքը ասած չլիներ, մի ցանկացիր։ Ինչ ասա նշանակում, սիրելի քույրեր եղբայրներ։ Պարզ լեզվով ասած սա է։ Ես մեղքը կար, ես իմանամ սա մեղք է թե չէ, դա մեղք է Աստծո տեսանկյունից, բայց սա այսպես ասած ուղղակի մեղք է, բայց երբ որ Աստված ես ցանկանում եմ ինչ-որ բան եւ իմ ցանկությունը ինձ առաջնորդում է, բայց երբ որ օրենքը գալիս է, պատվիրանը գալիս է, ասում մի ցանկացիր, այդ բանը որ մեղք էր, դառնում է մեղք էր ընդհանրապես, դառնում է իմ անձնական մեղք։ Օրենքը կարդալով, օրենքը ինձ, երբ որ ես լսում եմ, դառնում է իմ անձնական մեղքը։ Շնությունը մեղք է, բայց
Երբ որ ես շնություն եմ գործում, դառնում է իմ անձնական մեղքը։ Գողությունը մեղք է, ուղղակի, բայց ես քանի գողություն չեմ արել, իմ համար դա մեղք չի։ Ինքը մեղք է գողությունը, բայց երբ որ ես եմ գողությունը, դառնում է իմ անձնական մեղքը։ Չգիտեմ կարողացա բացատրել ինչի մասն է խոսքը։ Ահա այսպես Պողոս Առաքյալը ասում է, այսպես աշխատեց օրենքը։ Օրենքը մեղք է, ոչ, բայց ես մեղքը չէի ճանաչի, եթե օրենքի միջոցով Եվ ցանկությունը չի ճանաչի, եթե օրենք հասած չլիներ, մի ցանկացիր։ Եվ ճանաչել չի նշանակում բան թեորիա։ Տեսականորեն ճանաչել։ Ճանաչել Աստծո խոսքը միշտ ասում է, որ գործնական ճանաչելու մասն է խոսքը։ Բայց մեղքը պատվիրանի ծառից ստանալով ին մեջ ամեն տեսակի կիրք առաջացրեց, քանի որ առանց օրենքի մեղքը մեռած է, այսինքն առանց այդ օրենքի իմ համար դա մեղք է, բայց իմ անձնական մեղքը չէ, էլի, բայց օրենքից պատվիրանից հետո դառնում է իմ անձնական մեղքը, որտեղ ես օրենք եմ խախտում, պատվիրան եմ խախտում եւ դառնում է իմ անձնական մեղքը։ Հիմա նույն 7-րդ գլխի 14-ից 25 տները կարդանք, որովհետեւ գիտենք, որ օրենքը հոգեվոր է, իսկ ես մարմնավոր մեղքին վաճառված։ Շատ կարևոր խոսքեր են, օրենքը հոգևոր է։ Սա այն նույն Դավթի խոսքերն են, «Քո օրենքը իմ սրտի մեջ գրի»։ Դե, «Քո օրենքը իմ սրտում է գրված»։ Քանի որ ինչ որ ես անում եմ, ես համաձայն չեմ, ոչ թե ուզածս բաներն եմ անում, այլ հակառակը, անում եմ այն, ինչ ատում եմ։ Իսկ եթե ես անում եմ այն, ինչ չեմ կամենում, ապա հաստատում եմ, թե օրենքը բարի է։ Այսինքն Պողոս Առաքյալը մի մեխանիզմ է նկարագրում, որ մարդը կարծես չուզելով մեղքա գործում։ Չի ուզում մեղք գործի, ատում է այդ բանը, բայց ինքը գործում է, ինչ որ ցա նշանակում է, որ եթե մարդը չի ուզում մեղք գործի, բայց գործում է, ուրեմն ինչ որ իշխանության տակ է, անազատության, անազատության մեջ է, ինչ որ մեկը բռնակալ, որի անն ինքը մեղք է դնում Պողոս Առաքյալը, բռնություն է գործադրում իրա վրա, բայց ասում է, քանի որ չեմ ուզում այդ մեղքը գործեմ, ես հաստատում եմ իմ չուզելով, իմ կամքով, իմ հոժար կամքով հաստատում եմ, որ օրենքը բարի է։ Ուրեմն ոչ թե ես եմ գործում դա, այլ մեղքը, որին մեջ է բնակվում։ Որովհետև գիտեմ, որին մեջ, այսինքն իմ արմինի մեջ, ոչ մի բարի բան չի բնակվում, որովհետև կամենալը ներկա է իմ մեջ, այսինքն Աստծո պատվիրանը կատարել։ Սակայն թե ինչպես անել դա, այն ինչ բարի է, ես չեմ գտնում, քանի որ բարին, որ կամենում եմ անել, չեմ անում, բայց չարը, որ չեմ կամենում, այն անում եմ։ Ուրեմն եթե չուզածս բաներն եմ անում, այլևս ոչ թե ես եմ դա անում, այլ իմ մեջ բնակված մեղքը։ Ապա եթե իմ մեջ գտնում եմ մի օրենք, որ երբ կամենում եմ բարին անել, չարն ինձ հետ ներկա է, որովհետև իմ ներքին մարդով ես հրճվում եմ Աստծո օրենքով, հիշում եք Սաղմոսը, ես հրճվում եմ քո օրենքով, Տեր Աստված, բայց մի ուրիշ օրենք եմ տեսնում իմ անդամների մեջ, որ պատերազմում է իմ մտքի օրենքի դեմ և ինձ գերի է դարձնում մեղքի օրենքին, որ իմ անդամների մեջ է։ Ինչ խղճալի մարդ եմ ես, ով կազատի ինձ այս մահվան մարմնից։ Հարցա, չէ՞։ Եվ հիշենք Սաղմոսը, զոհ եւ պատարակ չցանկացավ։ Այս զոհ եւ պատարակի օրենքներով այսպես վիճակ էր։ Հապա ասում է գրքի մեջ գրված էր իմ մասին, որ ես պետք է գամ եւ այս հարցերը լուծեմ։ Եվ այստեղ նույնն է ասում Պողոս Առաքյալը. Ինչ խղճալի մարդ եմ ես, ով կազատի ինձ այս մահվան մարմնից, այս տղմալի գուբից, ով ինձ կհանի, ասում է Սաղմոսը։ Գողություն եմ տալիս Աստծուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այսպես ուրեմն ես ինքս մտքով ծառայում եմ Աստծո օրենքին, բայց մարմնով մեղքի օրենքին։ Հիմա տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը ավելի կոնկրետ մեզ բացատրում է, որ օրենքը հոգևոր է, օրենքը մեր սրտի մեջ պետք է լինի, եւ այդ մեր սրտի մեջ գրված օրենքը մեր մարմնի մեջ եղող մեղքի օրենքին պետքա դուրս մղի։ Հիսուս Քրիստոսը իր շնորհով, իր ողորմությունով, ինչպես Սաղմոսը կարդացին, պետքա դուրս շպրտի, ուրեմն այս մեղքի օրենքը, մեղավոր օրենքը։ Կարդալ նույն Պողոս Առաքյալի, ուրեմն, նամակը Տիմոթեոսին, առաջին նամակը Տիմոթեոսին, եւ տեսնենք, որ առաքյալները ոնց էին հասկանում այս բաները, ինչպես արդեն ասացինք, այդ առաքյալների այդ օրենքները, որի մասին ձեզ հետ խոսացի։ Ուրեմն առաջի Տիմոթեոս 1:9-11. Լավ, 7-ից կարդամ. Կամենալով օրենքի ուսուցիչներ լինել, շատերն են ուզում օրենքի ուսուցիչ լինել,
Մինչդեռ ոչ իրենց ասածներն են հասկանում, ոչ էլ ընդդասները։ Ինչ ցավալի է, չէ՞, որ մարդը ուսուցում է, օրենքն է ուսուցանում, բայց չի հասկանում օրենքը։ Չի հասկանում, անշարակմա չի հասկանում հոգին, ինչի համար այս օրենքը գրվել։ Ճիշտ այդ փարիսեցիների նման, ընտիր բացատրում էին, անգիր գիտեին աստծո օրենքը, բայց չէին հասկանում օրենքի ինչի համար է։ Ճիշտ այնպես էին ուսուցանում, որ մարդը մեղք արխային մեղք գործի, փոխանակ այնպես ուսուցանային, որ այդ օրենքը իրենց վրա չազդեր։ Բայց գիտենք, որ օրենքը բարի է, եթե մեկ այն օրինապես գործածի։ Այս իմացիր, որ օրենքը արդարների համար չէ, այսինքն, ինչ արդարների մասն է խոսքը, ովքեր Քրիստոսով արդարացան և արդար կյանք են ապրում, սուրբ կյանք ապրողների համար, ինչպես առաքյալները, այդ 12 առաքյալների ուրեմն վարդապետության մեջ ասում են, որ ձեր համար չի, մեղավորների համար է օրենքը, դուք սրբերեք, ուրեմն ձեր համար այս օրենքը չի ազդում։ Այս իմացեք, որ օրենքը արդարների համար չի, այլ անօրենների, աննազանդների, անբարիշների և մեղավորների, անմաքուրների և պիղծերի, հայրասպանների, մայրասպանների, մարդասպանների, օրնիկների, արվամոլների, մարդագողերի, ստախոսների, սուտ երթողների և այն ամենի, որ հակառակ է ողջամիտ վարդապետությունը, ըստ օրհնյալ Աստծո փառավոր ավետարանի, որ ինձ վստահվեց։ Ահա, եթե մենք սրբության կյանք ենք ապրում, օրենքը մեզ համար չի, մենք արդարացված ենք Քրիստոսի, ուրեմն տված այս զոհով և պատարագով։ Ավելի պարզ օրինակ բերեմ ձեզ, որ ամենասկզբից ես օրենք շնոր ես հարցերը չէի հասկանում, հարց տվեցի Համլետ եղբորը, շատ երիտասարդ էի և այդ ժամանակ էլ ծխում էի, և ինքը չգիտեր, որ ես ծխում էի, բայց ծխելու վրա օրինակ բերեց։ Ասաց, այ Վարդան ջան, օրինակ ստեղ գրած է չծխել, չէ՞, օրենք է, չէ՞, ով մտնում է, կարդում է, չծխել, օրենք է, բայց ասում է, ենթադրենք, ես չեմ ծխում, ենթադրեք, ասաց, ես չեմ ծխում, իմ համար դա օրենք չի, այդ օրենքը չի գործում իմ վրա, որտեղ ես չեմ ծխում, չծխող եմ, արդեն ես օրենք իմ վրա չի գործում, ես արդեն օրենքը պահեցի, առանց այդ օրենքը գրված, ես օրենքը պահեցի, սրա մասին է խոսքը, եթե մենք սուրբ կյանք ապրենք, օրենքը մեր վրա չի ազդում, ոչ թե օրենքը բարի չի, օրենքը անձավ բան չէ, այլ ես օրենքը իմ համար չի, ես արդեն սուրբ կյանք եմ ապրում, բնականաբար այդ օրենքը պահում եմ, այդ օրենքը իմ սրտում է գրված, ես այդ օրենքը պահում եմ աճուրքով, և այդ օրենքը իմ վրա չի աշխատում, ես իմաստով, գրած է չծխել, ես հիմա չեմ ծխում, ստեղ որ մեկ Լևոնը բերի մի հատ մեծ տառերով գրի չծխել, այդ օրենքը իմ վրա չի ազդում, այդ իմ համար օրենք չի, ես տակիտակ չեմ ծխում, գրած լինի, գրած չլինի, ես այդ օրենքը պահում եմ, չեմ ծխում։ Ահա, սա ավելի, ոնց որ ինձ Համլետ եղբայրը բացատրեց, ես փոխանցեցի ձեզ այս ավելի հեշտ պատկերացում, ինչի մասն ենք խոսում։ Եվ Աստված, եթե իր շնորհն է տալ, իր փրկությունն է տալ, և մենք սկսում ենք սուրբ կյանք ապրել, մեղ չգործել, օրենքը մեր համար չի, օրենքը մեղավորների համար է, ասում է Պողոս առաքյալը Տիմոթեոսին գրված թղթում։ Մատթեոսի ավետարան, 5-րդ գլուխ, 17-20, սա Հիսուսն է խոսում իրեն լսողների հետ, իր աշակերտների հետ։ Մի կարծեք, որ ես եկա օրենքը կամ մարգարեները ավերելու չեկա, այլ կատարելու։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, մինչև երկինքն ու երկիրը անցնեն, օրենքից մեկ կետ կամ մեկ նշանակիր չի անցնի, մինչև բոլորը կատարվի։ Տեսեք, ասում է, ես եկա կատարելու, և այստեղ ասում է, բոլորը կկատարվի, չի անցնի օրենքը, մինչև չոր չկատարվի։ Ով որ այս ամենափոքր պատվիրաններից մեկը խախտի և մարդկանց այսպես ուսուցանի, նա փոքրագույն պիտի կոչվի երկնքի արքայության մեջ։ Իսկ ով որ կատարի և սովորեստի, նա մեզ պիտի կոչվի երկնքի արքայության մեջ, որովհետև ասում եմ ձեզ, եթե ձեր արդարությունը չգերազանցի փարիսեցիների և դպիրների արդարությանը, երբեք չեք մտնի երկնքի թագավորություն։ Եթե ձեր արդարությունը չգերազանցի փարիսեցիների արդարությանը, երբեք չեք մտնի երկնքի թագավորություն։ Փարիսեցի Պողոս առաքյալը, մինչև առաքյալ լինելը, բայց առաքյալ ժամանակ արդեն ասում էր, որ ինքը որպես փարիսեցի կատարյալ էր օրենքի տեսանկյունից, ասում է անթերի էի, անարատ էի օրենքի տեսանկյունից, և Հիսուսը ասում է, եթե ձեր արդարությունը ավելի չլինի, չեք մտնի երկնքի արքայություն։ Ինչի մասին է խոսքը, այս սա իր տված արդարության մասին է խոսքը, այդ օրենքը արտաքնապես պահելու մասին չի խոսքը,
սրտի ներսում գրված օրենքի մասին է խոսքը, Քրիստոսի արյունով լվացված մաքուր կյանքի մասին է խոսքը, սիրելի քույրեր, եղբայրներ, արտաքնապաշտությունը, օրենքներ պահելը, ձեռս սենց պահեցի, նենց պահեցի, սա չի էականը, կարևոր բաներ են, բայց էական չեն, էականը մեր ներսում, ներսը մաքուր լինի, մնացած դրսի բաները, ուրեմն կկատարենք, թե չէ մենք էլ մոռանալով այսպես փարիսեցիների ուղով ենք գնում եւ իմանալով եկեղեցում մեզ ոնց պիտի պահենք, եղբայրության մեջ ոնց պիտի պահենք, բան այդպես պահում ենք եւ մտածում ենք դա բավարար է, բայց Տերը ասում է, եթե նույնիսկ փարիսեցիների, որոնք կատարյալ ձևով պահում էին օրենքը, դրանից ավելի չլինի ձեր արդարությունը, չեք մտնի երկնքի արքայություն։ Եվ Հիսուսը այստեղ ասում է, ես եկա օրենքը ոչ թե ավերելու, այլ կատարելու, կամ մեկ ուրիշ տեղ ասում է կատարյալ դարձնելու, վերջացնելու, այսինքն, որովհետև եթե մի բան դեռևս ինչ-որ մի բանի վրա աշխատում են, դա այսինքն կատարյալ չի, դեռևս գործ կա դրա վրա, կատարյալը արդեն վերջացնելն է, այսինքն Հիսուսը եկա, որպեսզի օրենքը վերջանա, եթե օրենքը դեռևս աշխատում է, կատարյալ չի, դեռ չի կատարվել, չի ավարտվել, այդպես չի, մեկը նկար է նկարում, կիսատ է թողել, դեռևս կատարյալ չի, չէ, բայց որ կատարյալ եղավ, վերջացավ, կատարյալ նշանակում է, այլ վրեն ավելացնելու բան չունես, այլ բան անելու չունես, կատարյալ, նշանակում է վերջնական է, Հիսուսը եկավ օրենքը կատարյալ դարձնելու, օրենքը կատարելու, օրենքը վերջացնելու, եթե մենք մտնում ենք Քրիստոսի օրենքի տակ, այդ օրենքը մեր վրա չի ազդում, վերջացավ, ոչ թե օրենքի ինքնին վերջացավ, չէ, ասում են երկինքն ու երկիրը կանցնի, բայց օրենքից նույնիսկ մեկ կետ չի ազդի, բայց եթե մենք Քրիստոսի օրենքը մեր սրտի մեջ է եւ մենք Քրիստոսի պատվիրանը պահելը հաճույք է մեզ համար եւ սա մեր կյանքն է դառնում, մեր ներսի կյանքն է դառնում, այդ օրենքը վերջացավ մեր համար, ինչպես կարդացինք Պողոս առաքյալի խոսքը բաներին, Տիմոթեոսին, որ ասում էր օրենքը մեզ համար չի, կորնիկների, ցուտասանների, մի խոսքով կարճ ասած մեղավորների համար, ուրեմն Հիսուսը ասում է, որ ես եկա եւ որպեսի ոչ թե օրենքը ջնջեմ, այլ օրենքը կատարյալ դարձնեմ, այսինքն վերջացնեմ, հասցնեմ իր տրամաբանական ավարտին, եթե կուզեք, այսօրվա մեր խոսքերով ասեց, ասաց, Ռոմեացիներին 10:1-13-ը կարդանք, եղբայրներ, իմ սրտի փափակն ու աղոթքն է առաստված Իսրայելի համար այն է, որ նրանք փրկվեն, քանի որ վկայում եմ նրանց համար, որ նախանձախնդիր են Աստծո հանդեպ, բայց առանց գիտության, նախանձախնդիր են Աստծո հանդեպ Իսրայելի ժողովուրդը, բայց առանց հասկանալու, այսինքն, ռուսերեն ասում են «նիպա ռազում», այստեղ գիտություն է գրած, գիտությունը մի քիչ ուրիշ բան է, ռազումը առանց հասկանալու են, անհասկանալի ձևով են նախանձախնդիր, այսինքն, ճիշտ ձևով չեն, սխալ ձևով են, որովհետև Աստծո արդարությունը չհասկանալով, իրենց արդարությունը հաստատել ուզելով, չհապատակվեցին Աստծո արդարությանը, հիշում եք, որ խոսեցինք, քո արդարությունը, ոչ թե այն մի արդարությունը, Աստծո արդարությունը, ոչ թե ինքնարդարությունը, Իսրայելը ինքնարդարացման ճանապարհով գնաց, ոչ թե Աստծո արդարությունը չհասկանալով, իրենք իրենց արդարությունը հաստատել ուզելով, ոնց պիտի հաստատեին իրենց արդարությունը, մերժելով Աստծո արդարությունը եւ օրենքը պահելով, խստագույն պահելով եւ իրենք իրենց արդարացնելով այդ օրենքի միջոցով, սա էր Իսրայելի ճանապարհը, որ Պողոս առաքյալ ասում է, ցավում է սիրտս իմ հայրենակիցների համար, որտեղ չհասկացան, անհասկացով եղան, որովհետև Քրիստոսն է օրենքի ավարտը ամեն մեկի արդարության համար, որ հավատում է, սա 10:4-ն է, որովհետև օրենքն է, որտեղ Քրիստոսն է օրենքի ավարտը ամեն մեկի արդարության համար, որ հավատում է, որովհետև Մովսեսը գրում է այն արդարության մասին, որ օրենքից է, թե դրանք կատարողը դրանցով պիտի ապրի, բայց հավատից եկած արդարությունը այսպես է ասում, չասես քո սրտում, թե ով պիտի բարձանա երկինք, այն է Քրիստոսը իջեցնելու, կամ ով պիտի իջնի անդունդ, այն է Քրիստոսին մեռելներից վեր հանելու, տեսեք, օրենքի արդարություն, Մովսեսի գրած օրենքի արդարություն, որ նշանակում էր, սա է այդ արդարությունը, դրանց կատարողը դրանցով պիտի ապրի, սա օրենքի տված բանն է, իսկ հավատից եղած արդարությունը Քրիստոսն է, եւ ասում հավատի ժամանակ չասես, ով է բարձրանալու Քրիստոսին իջացնի, ով է դժոխքից Քրիստոսին անելու, այսինքն Քրիստոսով եղած արդարությունն է, թե մեզ երկինք բարձրացնելու, թե դժոխքից ազատագրելու, օրենքը չի, արդեն Քրիստոսն է այսպես, Քրիստոսի արդարությունը, ով է Քրիստոսին մեռելներից վեր անելու, սակայն ինչ է ասում, մոտիկ է քո խոսքը, քո բերանում եւ սրտի մեջ, այսօր անընդհատ էսի շեշտում եմ, մեր սրտի մեջ, քո օրենքը իմ սրտում է, սա էր վերնագիրը,
Այսինքն հավատի խոսքը, որ մենք քարոզում ենք։ Եվ որ եթե քո բերանով Տեր Հիսուսին դավանես եւ քո սրտում հավատաս, թե Աստված նրան հարություն տվեց մեռելներից, պիտի փրկվես, որովհետեւ սրտով հավատում ենք արդարանալու, իսկ բերանով դավանում փրկվելու համար։ Գիրքը ասում է, ով հավատա նրան, չի ամաչելու, որովհետեւ խտրություն չկա հրեայի եւ հեթանոսի մեջ, նույն Տերը բոլորի Տերն է, կթառատ բոլոր նրանց հանդեպ, ովքեր կանչում են նրան, որովհետև ով որ Տիրոջ անունը կանչի, կփրկվի, ասում է Պողոս առաքյալը այս ուրեմն հատվածում։ Եվ կարդանք նորից Ռոմեացիների թղթից 3:31-ը. Արդ հավատով միթե իջիք ենք դարձնում օրենքը, քավլիցի ընդհակառակը հաստատում ենք օրենքը, ինչ որ Քրիստոսը ասում էր, մենք էլ մեր հավատով հաստատում ենք օրենքը։ Ինձ թվում է ամեն բան պարզ է, որպեսի ավելի պարզ լինի, այսօր եթե գնացել եք պատարակ, կամ եւ ոչ այսօր կիրակի օրերը, որ գնում եք պատարակ, առաքելական եկեղեցին աղոթք անում։ Ինչ է աղոթք անում, ասում է, կատարում են մարգարեների եւ օրենքի, Քրիստոս Աստված մեր, կատարում են օրինաց եւ մարգարեից, Քրիստոս Աստված մեր, օրենքի եւ մարգարեների վերջը, կատարումը, այսինքն հին ուխտի ամբողջ կատարումը, Քրիստոսը մեր Աստվածն է։ Սա է մեր առաքելական հավատը, շնորի, օրենքի, պատվիրանի եւ Աստծո ողորմության մասին, ուրեմն հաստատվենք Աստծո օրենքը, թող մեր սրտի մեջ լինի, Աստծո Սուրբ Հոգիով լցվենք, մեղք չգործենք եւ փառավորենք ամենասուրբ երրորդությանը, որը որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։